Այսօր պատրաստել եմ մի փոքր յուրահատուկ տեսանյութ և սկսում եմ նոր, պատրաստում եմ ձեր բաղադրատոմսով տեսահոլովակների շարքը։ Այսուհետ կփորձեմ պատրաստել այն ուտեստները, որոնք դուք եք առաջարկել։ Ոչ միայն կհետևեմ բաղադրատոմսին, այլև կփորձեմ պարզել, որքան հեշտ ու հետաքրքիր է այն պատրաստելը։ Այսօրվա համար ընտրել եմ բաղադրատոմս, որն առաջարկել է մեր սիրելի բաժանորդուհին Վիոլետա Ղուկասյանը։ Նախ պատրաստենք հետևյալ բաղադրիչները. խմորի համար ալյուր, կարագ, ձվի դեղնուցներ, թթվասեր, սոդա, քացախով մարած, միջուկի համար ընդեղեն մանրացրած վիճակում, ձվի սպիտակուցներ և շաքարավազ։ Առաջին հերթին ալյուրը խառնում ենք կարագի հետ և կտրտում։ Մինչև ստանանք նման զանգված։ Այնուհետև ավելացնում ենք թթվասերը, ձվի դեղնուցները և սոդան քացախով մարած։ Լավ խառնում ենք, պետք է ստանանք փափուկ, ձեռքերին չկպչող խմոր։ Խմորը բաժանում ենք 5 հավասար մասի և տեղափոխում սառցարան 20 րոպեով։ Մինչ խմորը սառչում է, պատրաստում ենք միջուկը։ Մանրացնում ենք ընդեղենը, ավելացնում շաքարավազը և խառնում։ Այնուհետև խառնում ենք նաև ձվի սպիտակուցները։ Միջուկը ևս բաժանում ենք 5 մասի։ Հիմա, երբ խմորը պատրաստ է, հանում ենք այն սառցարանից և հերթով կրկնակում։ Քսում ենք միջուկը, ապա ռուլետաձև փաթաթում և կտրում 3 սմ լայնությամբ կտորների։ Դրանք շարում ենք ջեռոց սիսաճի վրա և տեղափոխում նախապես 180 աստիճան Ցելսիուս տաքացված ջեռոց։ Թխում ենք այնքան, մինչև վարդագույն երանգ ստանան։
Թխման ընթացքում նկատեցի, որ որոշ տեղերում միջուկը դուրս է եկել: Կարծում եմ դա կարող էր կապված լինել շաքարավազի որակից: Բայց դա բացարձակ չի ազդել համի վրա: Արդյունքը պարզապես հրաշալի է ստացվել: Ի դեպ, փորձեցի նույն խմորը այլ միջուկով՝ կաթնաշոռով, և այն նույնպես շատ համեղ ու առանց ճաքերի ստացվեց: Տիկին Վիոլետտա, շատ շնորհակալ եմ այս հիանալի բաղադրատոմսի համար: Խմորեղենն իսկապես շատ փափուկ ու համեղ ստացվեց: Սիրելի հետևորդներ, եթե դուք էլ ունեք հետաքրքիր բաղադրատոմսեր, գրեք մեկնաբանություններում, գուցե հենց ձեր առաջարկած ուտեստը դառնա իմ հաջորդ պատրաստած ուտեստը: Շնորհակալություն, որ դիտեցիք, կհանդիպենք հաջորդ տեսանյութում: